Օրինակ, մենք իհարկե դեկտեմբեր ամսում ենք, բյուջետային տարին դեռևս չի ավարտվել, բայց մենք որոշակի վստահ կանխատեսումներ ունենք 2025 թվականի բյուջեի հարկային եկամուտների կատարման առումով, եւ պիտի ասեմ, որ վստահ ենք, որ 2025 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտները 2017 թվականի պետական բյուջեի հարկային եկամուտներից ավել կլինեն 1 տրիլիոն 543 42 տրիլիոն դրամով կամ 133%-ով։ Ես ուզում եմ մեծ նրբության վրա ձեր մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ։ Այս տարվա մեր բյուջեի հավելյալ ավելացած մասը 2017-ի համեմատ ավելին է, քան 2017-ի ընդհանուր բյուջեն։ Այսինքն մեր ավելացած մասը 2017-ի տարեկան բյուջեից ավելին է։ Եվ ինչ եմ 17 թվականի հետ համեմատում, որովհետև 2018 թվականի երկրորդ կեսին բյուջետային տրամաբանությունը փոխվել է, չնայած 18 թվականի համեմատությամբ նույնպես մեր բյուջեի եկամուտները աճել են։ 2021 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ մենք խոստացել էինք, որ միջինում տարեկան կապահովենք 7% տնտեսական աճ։ Այս խոստումը լիուլի կատարված է, որովհետև վստահ ենք, որ 5 տարիների արդյունքում նվազագույնը, ամենա նվազ տարբերակը ասեմ, 7.5, 7.6% տնտեսական աճ կապահովենք, իրատեսորեն ավելի բարձր աճ կապահովի միջին տարեկանում։ 2021, 2024 թվականներին արդեն Հայաստանի Հանրապետության համախառն ներքին արդյունքը աճել է 36.6%-ով։ Սա շատ լավ ցուցանիշ է։ Հիմա շատ որ խոսում ենք, անդադ քննարկվում է այդ հարցը, խոսվում է այն մասին, ասում են շատ լավ, խոսում եք բյուջեի աճ, տնտեսական աճ եւ այլն եւ այլն, աշխատավարձերի աճ, աշխատատեղերի աճ, բայց լավ, մարդկանց կյանքի վրա դա ո՞նց ազդե։ Հիշում եք նաեւ հանձնաժողովի քննարկումների ժամանակ ես այս հարցին անդրադարձել եմ եւ ուզում եմ այս հարցին նույնպես պատասխանել փորձագիտական եզրակացությունների հիման վրա։ Գիտեք, ինձ մեր տնտեսագետ գործընկերները հուշել են, որ այդ հարցի պատասխանը կարող է տալ այսպես կոչված Ջինի գործակիցը, որը ցույց է տալիս, թե երկրում գեներացված եկամուտները ինչքանով են հավասարաբար բաշխվում բնակչության միջև։ Եվ վերջին ցուցանիշներով Հայաստանի Հանրապետությունը էական բարելավում է ունեցել այս տեսակետից, եւ նախորդող շրջանի նկատմամբ մենք բավականին լավ աճ ունենք, բավականին լավ աճ ունենք, ինչը նշանակում է, որ երկրում գեներացվող գումարները, արդյունքը հնարավորինս, այսինքն դրա բաշխումը հնարավորինս հավասար եւ արդար տեղի է ունենում եւ բարելավում է։ Ի դեպ, ես այսօր երբ որ պատրաստվում էի այս ելույթին, ես Ջինի գործակցին նորից անդրադարձա եւ իմ աչքը ծակեց հետեւյալ։ Ես ուզում եի հասկանայի, այս ցուցանիշը պատմականորեն լավագույնն է Հայաստանի պատմության մեջ, թե չէ։ Եվ գիտեք ինչ պարզվեց։ Պարզվեց, որ պատմականորեն լավագույն ցուցանիշը Հայաստանի համար Ջինի գործակցի որ թիվը լինի։ 2020 թվականը։ 2020 թվականը։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է նրա մասին, որ կովիդի ճգնաժամի կառավարման մեծ ուղղված բոլոր քննադատությունները պարզապես մտածածին են։ Այ այդ ժամանակ է մենք 2018 թվականին ընտրությունները հաղթել ենք հոգատար հանրություն կարգախոսի ներքո, եւ 2020 թվին Ջինի գործակիցը ցույց է տալիս, որ մեր կառավարությունը հենց այդ ռազմավարությամբ է առաջնորդվել։ Եվ 2020 թվին երկրի արդյունքը հնարավորինս հավասարաբար է բաշխվել, սա նշանակում է, որ ճգնաժամի ժամանակ մենք առավել հասցեական աջակցություն ենք ցույց տվել մեր քաղաքացիներին։